6000-ից ավել լավագույն հայորդու դավաճանած, դանակը մեջքից խրած ու փաստացի մարտի դաշտում միայնակ թողած իրանցից բազմաթիվ անգամ գերազանցող թշնամու ուժերի դեմ, այդ խմբավորումը, դուք ինչ-որ մի բան եք սպասում այդ խմբավորումից։ Իհարկե, որ նրանց համար ամենակարևորը Եվրոպայի հետ լավ հարաբերությունը, ինչ ինքնասիրություն, ինչ պատվախնդրություն, ինչի մասին է խոսքը։ Նրանց որևիցե մեկը պատասխանատվության չկանչեց, որևիցե մեկը այդ սերտիֆիկատը այսպես չհավաքեց ու մի հատ շրընթալից ապտակ չտվեց այդ կազմակերպիչին, ասի այս ինչա, դու մեզ ինչ էիր ասում, ինչ տեղի ունեցավ։ Եվ ինչ արեց արևմուտքը, նա տվեց այն, ինչ որ ժողովուրդը ուզում է, այն, ինչ որ նրանք ցանկանում են։ Ուզում եք հոգևորական, խնդրեմ, մեր գրպանում կա հոգևորական։ Թե ինչ կլինի դրանից հետո, նրանց չի հետաքրքրում, նրանք կստանան իրենց բրդուճը և կփորձեն վայելել իրենց անպետ կյանքը, բայց թե ինչ կկրի այս ժողովուրդը, ինչերի միջով կանցի, նրանց դա չի հետաքրքրում։ Դուք մի հատ քաղաքական գործընթաց ինձ այստեղ ցույց տվեք, որն է քաղաքական գործընթացը։ Հավաքվել և քննարկել եկեղեցու հայաթում, հա, ասել այն, ինչը բոլորս տեսնում ենք և 100 անգամ լսել ենք, 300 անգամ վերահաստատել ենք, 400 անգամ արձանագրել ենք, 500 անգամ դրա մասին հրապարակավ խոսել ենք։ Տաղավարում հրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար, միջազգային փորձագետ Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, օրեր առաջ տեղի ունեցավ անվտանգության խորհրդի նիստ Նիկոլ Փաշինյանի և նախագահի գլխավորությամբ, և այնտեղ քննարկվել է նաև կենսաբանական անվտանգության առնչվող հարցեր։ Ինչ կասեք այս մասին և ինչ կենսաբանական անվտանգության հարցեր կան այս պահին և հրատապ այս հարցը քննարկելու։ Գիտեք, ես, որ ճիշտ ասեմ, ինձ ավելի շատ թվում է, որ դա անվտանգության խորհրդի նիստ չի եղել, դա ավելի շատ կարելի է կոչել տագնապի նիստ, որովհետև այդ նիստին մասնակցել են նաև Հանրապետության նախագահի աթոռի խայտառակողը, նաև ազգային ժողովի աթոռի խայտառակողը, այնինչ այդ երկուսն էլ չեն հանդիսանում անվտանգության խորհրդի անդամ։ Դա ավելի շատ այս հայրենադավ խմբավորման տագնապի նիստեր կազմակերպվել, որում ստամենայնի քննարկվել են, այն մրրիկն է քննարկվել, որը այսօր այդ հայրենադավերը իրենց ընդդիմադիր գործընկերների հետ բերում են փոքր հայքի ու հայ ժողովրդի գլխին, հա։ Ինչ վերաբերում է, ես դա կարող եմ երկու խոսքով ձեզ ասել, ինչը ինձ թվում է արդեն դա գաղտնիք էլ չէ, որ մեր հարևան չարորակ պետական նորագույնացությունը պատրաստվում է գրոհել, նրանք անցկացնում են զինավարժություններ, ինչպես իրենց տարածքում, այդպես էլ ԱՊՀ այլ տարածքներում, անթակույց սպառնալիքներ են հնչեցնում, թեև քողարկված, այդ թվում նաև մեր Հանրապետության սահմանադրությունը փոխելու վերաբերյալ, և ինձ թվում է միայն նաիվ մարդը կամ քաղաքականությունից բացարձակապես հեռու մարդը կարող է այդ ամենը մեկնաբանել որպես պարզապես խոսքեր, որովհետև մեր թշնամին մի անգամ չէ, երկու անգամ չէ, երեք անգամ չէ, ի ցույց է դրել, որ իրենց պարագլուխը ինչ որ ասում է, նրանք ի կատար են ածում, թե հիմա դա պայմանավորված է մեր երկրում իշխանությունը բռնազավթաց հայրենադավ խմբավորման պարագլխի հետ, թե կոլեկտիվ արևմուտքի հետ, թե ռեգիոնալ այլ խաղացողների հետ, դա այլ հարց է, բայց փաստը մնում է փաստ, երբ որ նրանք
սպառնալիքներ են հնչեցնում, նրանք այդ սպառնալիքները փաստացի կատարեն ածում։ Փաստորեն հերքում եք այն վարկածը, որ սա կարող էր պայմանավորված լինել Սյունիքում, հա, վերջերս մի ամբողջ ընտանիք թունավորվել էր, եւ այստեղ էլ կասկածներ կային, որ գուցե կենսաբանական ինչ-որ։ Հա, տեսեք, հիմա ես անդրադառնամ ձեր հարցի մյուս մասին, հա։ Ինչ վերաբերում է կենսաբանական անվտանգությանը, դա իմ խորին համոզմամբ ավելի շատ կապված է նոր ինչ-որ առաջադրանքների հետ, որը ստամենայնի իրենց հետ բերել էին վերջերս մեր երկիր եկած ԱՄՆ-ի սենատորները, եւ դուք գիտեք, որ ստորագրվել է ՀԱՊԿ-ի սկզբունքներին հակասող մի պայմանագիր կրկին ԱՄՆ-ի հետ այս տարի, համաձայն որի կենսաբանական անվտանգության ոլորտում համագործակցությունը ԱՄՆ եւ Հայաստանի Հանրապետություն շարունակվելու է եւս 4 տարով, եւ նո պետք է նաեւ ասեմ, որ այդ պայմանագիրը ինքնին պայմանագրի բովանդակությունը հակասում է ոչ միայն ՀԱՊԿ-ի շրջանակում մեր երկրում երկրի կողմից ստանձնած պարտավորություններին, այլ նաև մեր պետական անվտանգության դոկտրինին, եւ չասեմ, պետական անվտանգության դոկտրին, դրա մեջ մտնում է նաև առողջապահության, համաճարակաբանական անվտանգության, ծննդամթերքի անվտանգության, ջրի անվտանգության, մի ամբողջ համալիր անվտանգության կոմպոնենտներին հակասում է, եւ ինչը զավեշտալի դա այն է, որ պայմանագիրը ստորագրելուց այնտեղ կա դրվակ, համաձայն որի որևիցե մի կազմակերպություն չի կարող լուծարել այդ պայմանագիրը, բացի ԱՄՆ վտանգների նվազեցման գործակալությունից։ Այսինքն, այլ խոսքերով ասած, դա ինչ-որ մի ճորտատիրական պայմանագիր է, նույնիսկ հայկական կողմը չի կարող լուծարել։ Այսինքն, լուծարելու իրավունքը Ամերիկայի միացյալ նահանգները վերագրել են միայն իրենց։ Եվ իմ կարծիքով այ ըստ երևույթին որոշակի ինչ-որ հավելվածներ են, հա, ավելացվել կախված տարածաշրջանում փոփոխվող անվտանգային իրավիճակի, աշխարհակաղակական վայրի վերումների հետ կապված, որոշակի դա իմ կասկածներն են, հա, նոր հավելվածներ են ավելացել, որը միգուցե դրանց իրականացումը բարդություններ է ներկայացնում իշխանությունը բռնազավթած այս հայրենադավների համար։ Ինձ թվում է հենց այդ համատեքստում նաև պետք է չմոռանալ, որ այսօր արդեն շատ փորձագետներ են դրա մասին խոսում, եւ դրամաբանությունը հուշում է, որ Իրանի նախկին նախագահի կյանքից հեռանալը մեղմ ասած չի եղել վթարի պատճառներով, եւ նաեւ ադրբեջանամետ էթնիկ ադրբեջանցու նախագահ դառնալը Իրանում եւս չի եղել պարզապես ընտրություն, հա, իմ կարծիքով դա ամբողջը եղել է մեկ տարածաշրջանային օպերացիայի մի մաս, որը իրականացվում էր Իսրայելի եւ արևմտյան երկրների հատուկ ծառայությունների կողմից։ Նաեւ ինձ թվում է, որ այս նույն համատեքստում պետք է դիտարկել նաեւ սենատորների այցը Հայաստան եւ այս տագնապալի միստը, որը հրավիրել է մեր երկրում իշխանությունը բռնազավթած այս հայրենադավերի պարագլուխը։ Ինչ վերաբերում է Սյունիքում այդ ողբերգական դեպքին, որը դուք նշեցիք, ընդունավորվել է մի ամբողջ ընտանիք, դժբախտաբար մանուկ աղջկան մանկիկին փրկել չի հաջողվել, դա իմ խորին համոզմամբ սննդամթերքի անվտանգության ոլորտում տիրող բարձիթողի իրավիճակի արդյունք է, վերահսկողության պակասի, ոչ պատշաճ վերահսկողության, ինչ որտեղ հանցավոր անգործության,
կամ հանցավոր այլ ինչ-որ գործողությունների, դա իմ անձնական կարծիքն է, որովհետև դուք այսօր տենում եք, ինչ անխնա թալան է կատարվում բացառապես բոլոր ոլորտներում, և ես չեմ կարող բացառել, որ նույն իրավիճակը տիրում է նաև սննդամթերքի անվտանգության ոլորտում, ոչ միայն սննդամթերքի անվտանգության, այլ նաև կենդանիների առողջության պաշտպանության, բույսերի առողջության պաշտպանության, այն ինչ որ տեղի ունեցե, ճիշտ ասած, ես դեռևս պատկան մարմինները առողջապահական ամբողջ ուժերով փորձում են թաքցնել իրական պատճառը, թե այդ թույնավորումը ինչի հետևանքով է եղել, տարբեր վարկածներ են շրջանառվում, այդ թվում որ եղել է ինչ-որ քիմիական նյութի հետևանքով, բայց ես ձեզ ասեմ, որ գոյություն ունեն մի շարք հարուցիչներ, վարակիչ հիվանդությունների հարուցիչներ, որոնց մետաբոլիզմի արդյունքում այնպիսի թույներ և տոքսիններ են արտադրվում, որ նույնիսկ իրենք իրենց մահաբերությամբ կարող են գերազանցել քիմիական նյութերի թունավորումը, հա, և այդ վարկածը չի կարելի բացառել, որ մանկիկի մոտ եղել է թերևս լետալ դոզա, ան թույնի և տոքսինների քանակը եղել է անհամատեղելի կյանքի և առողջության հետ, և այդ իսկ պատճառով այդպիսի արագ ըստ հաղորդագրության բոլոր մանուկներն են ծանր վիճակում, բայց ըստ ամենայնի այդ երեխայի օրգան և օրգան համակարգերը ախտահարումը եղել է առավել քան բարձր, հա, ինչն է և հանգեցրել է նման ողբերգական ավարտի։ Պարոն Գրիգորյան, անդրադառնալով անվտանգության խորհրդի նիստին, դուք նշեցիք, որ ըստեյության նաև քննարկվել է իրավիճակը, հա, որովհետև Ադրբեջանը ըստեյությունը պատրաստում է պատերազմի և այլն, բայց պաշտոնական առնվազն դաշտում մենք տեսնում ենք, որ Ալիևն ասում է, փոխեք ձեր սահմանադրությունը և մենք պատրաստ ենք ստորագրել խաղաղության պայմանագիր, պատերազմի համենայն դեպս տպավորությունը, որ չեն պատրաստվում։ Գիտեք, ես այդպես չեմ համարում, ավելին ասեմ, այսօր շատ է շրջանառվում այն լուրը, համաձայնվորի, որ այդ կլիմայի փոփոխության համաշխարհային կոնֆերանսը հյուրընկալելուց հետո այդ մեր հարևան չարորակ պետական նորագույնացությունը նոր կդիմի որոշակի գործողություններին, ես դա չեմ վստահում, որ ճիշտն ասեմ։ Այսինքն աշնանից հետո ես սպասում եմ ավելի վաղ շրջանում, ավելի շատ սեպտեմբերի, օգոստոս, սեպտեմբեր, սեպտեմբերից հոկտեմբեր ընկած ժամանակահատվածում, ես այդ ամենը ակնկալում եմ, որ այդ ժամանակ տեղի կունենա, ինչ վերաբերում է այդ մեր հարևան չարորակ պետական նորագույնացության պարագլխի ելույթներին, ապես ես պետք է ասեմ, որ ախր տեսեք, հարգելի հերանդ, մենք այս վերջի 6 տարվա ընթացքում մեր հանրությանը սովորեցրել են այս մեր երկրում իշխանությունը բռնազավթած այս հայրենադավրի խմբավորումը, մեր հանրության ականջը սովորեցրել է ոչ քաղաքական ելույթների, այսինքն խուժանախուլիգանական ինչ-որ այսպես փողոցային ինչ-որ բառամթերքի, ոչ քաղաքական ելույթների, քաղաքականության մակարդակը մեր երկրում զրոյից ցածր է արդեն, չգիտեմ, մեր մոտ գոյություն չունի փաստացի որևիցե մի քաղաքականություն, մեր մոտ այն ինչ որ տեղի է ունենում, դա ամենաթողություն է և խուլիգանապետություն, չգիտեմ ինչ խոսքով նկարագրեմ, հա, այս ամենը, և բնական է, որ 6 տարի լսելով այս հայրենադավերի տարբեր տեսակի բարբաջանքները, հա, հեռուստատեսությամբ, տարբեր ինտերնետային սոցկայքերում և այլն, և այլն, բնական է, որ արդեն քաղաքական խոսքը իսկ մեր հարևանը չարորակ պետական նորագույնացության պարագլուխը ինքը բավականին հասում, խորամանկ, փորձված և պատրաստված քաղաքական գործիչ է, և նրա քաղաքական խոսքը, իսկ նրա խոսքը քաղաքական է, ի տարբերություն հայկական կողմը ներկայացնողների, հա,
արդեն ընկալվում է որպես ինչ-որ խաղաղասեր խոսք, ոչ այդպես չէ, նա անթակույց սպառնալիք է հնչեցնում, եթե դուք լսեք, թե նա ինչ է ասում, ինչ տոնայնությամբ է նա դա ասում, դուք միգուցե մի կոմ դնեք այս 6 տարվա ձեր ամբողջ լսածը և պարզապես փորձեք համեմատել նրա և ասենք Ռուսաստանի Դաշնության ղեկավարի քաղաքական խոսքը նրա և ինչու ոչ, նույն Իսրայելի ղեկավարի քաղաքական խոսքը, դուք կտեսնեք, որ ի տարբերություն, ասենք, Ռուսաստանի ղեկավարի, որը իմ կարծիքով հնչեցնում է իրականում խաղաղության ուղղված և նա ցանկանում է դադարեցնել այս պատերազմը, նա չի ցանկանում, որ որպեսզի սլավոնական ազգը շարունակի կոտորվել, հա, դուք կտեսնեք, որ թե նա, թե նույն այդ Իսրայելի ղեկավարը, նրանք անթակույց իրենց խոսքում սպառնալիք են հնչեցնում, թեև փաթեթավորված է շատ կիրթ ձևով, իհարկե խաղաղասեր տոնը, խաղաղասեր որոշակի նախադասություններով, տարածաշրջանում խաղաղությունը կգա այն ժամանակ, երբ որ այդ մասը պետք է անջատել, իսկ եթե երբ որ, այսինքն նրանց պահանջները չկատարվի, այդ ժամանակ ինչ, մեր ժողովուրդը այդ մասը բաց է թողնում, իհարկե երբ որ կատարվի, այդ ժամանակ միգուցե նրանք մի նոր պայման կառաջադրեն, բայց եթե չկատարվի, ինչ կլինի չկատարելու դեպքում, այդ մեր ժողովուրդը չի ցանկանում դրա մասին մտածել։ Պարոն Գրիգորյան, Եվրամիություն նախագահող երկիրը, Հունգարիան, ղեկավարի մակարդակով այցելում է Շուշի, այցելում են նաև մի շարք այլ երկրների ղեկավարներ, բայց դրա հետ կապված Հայաստանում կարծես թե որևէ մեկը խնդիր և հակադրություն չի տեսնում, մինչդեռ Լուկաշենկոյի դեպքում արձագանքը բավական խիստ էր, ընդհուպ մինչև դիվանագիտական հարաբերությունները սառեցվեցին։ Ինչով կբացատրեք սա, որ Եվրամիության ներկայացության դիմաց առնվազն մեկ ակցիա գոնե տեղի չունեցավ այդ ամենից հետո, երբ Հունգարիայի վարչապետը կրկին շատ գեղեցիկ խոսքեր էր ասում Ալիևին և գուցե նաև ավելի ջերմ, քան Լուկաշենկոն։ Ես եք, սա միգուցե իմ մտահաղացումն է, ես չեմ կարող պնդել, բայց իմ կարծիքով շատ վաղուց արդեն այս մեր երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավերի խմբավորումը չի արտահայտում որևիցե մի դժգորոշում առանց իրենց կուրատորների, այսպես ասած, իսկ փաստացի տերերի թույլատվությամբ կամ իրենց հետ պայմանավորվածության, հա։ Ինչ վերաբերում է, սկսեմ Լուկաշենկոյից, իմ կարծիքով, ի հեճուկս շատ այլ պնդումների, որոնց համաձայն, որի մենք մեր հարաբերությունները այսպես փչացրեցինք Բելարուսի հետ, պայմանավորված նրանով, որ Բելարուսը իբրև թե զենք էր վաճառում, թե եւ վաճառում էր, բայց դա նորություն չէ, դրա մասին մեր երկրի ղեկավարությունը գիտեր դեռևս 10 տարի առաջ առնվազն, որ սկսել են վաճառել, դա սկսվեց այն նրանից հետո, երբ որ մեր երկրի ղեկավարությունը Սահակաշվիլուն պարգևատրեց, եթե դուք իրադարձությունները փորձեք համեմատել, ապա դուք կտեսնեք, որ և Ռուսաստանի Դաշնության և Բելարուսի կողմից մատակարարումները, զենքի մատակարարումները մեր հարևանչահորակ պետական նորագույնացությանը սկսվեցին այն բանից հետո, երբ որ 2008 թվականի պատերազմից որոշակի ժամանակ անց մեր երկրի ղեկավարությունը պարգևատրեց Վրաստանի այն ժամանակվա նախագահ Սահակաշվիլին, ինչը իմ կարծիքով ոչ բարեկամական քայլ էր նամանավանդ այն նախագահին, որը անթակույց սպառնալիքներ էր հնչեցնում մեր ամենամոտիկ դաշնակցի հասցեին, սպանել էին խաղաղապահներ, ընդե և այլն, և այլն։ Ինչ վերաբերում է այս վերջի, այսպես կոչված սկանդալին, ապա ինձ թվում է դա ավելի շատ քաղաքական խաղ էր, որը
այսպես ասեմ, Լուկաշենկոն ամենևին էլ սուրբ չէ եւ պետք չէ մոռանալ, երբ նա փոխեց կտրականապես իր դիրքորոշումը եւ դարավ լիովին պրոռուսական, հա, պետք չէ մոռանալ, որ մինչեւ 2020 թվականը նույն Լուկաշենկոն եւս փորձում էր երկու աթոռի վրա նստել եւ միմիայն 2020 թվականի այդ իր երբ իր աթոռը սկսեց փոխվել հեղաշարժման, հեղաշարժման փորձից հետո նա պարզապես հասկացավ, թե ինչ է իրեն սպասում, եթե նա շարունակի եւ կատարեց, թեև հիմա համոզված չեմ, որ վերջնականապես, բայց գոնե այս տեսանելի ապագայի համար կատարեց իր ընտրությունը։ Ինչ վերաբերում է Լուկաշենկոյի անթույլատրելի արտահայտություններին, իսկ ես դրանք իրապես գտնում եմ անթույլատրելի եւ ունեցել եմ առիթ նաեւ մեր երկրում Բելարուսի պաշտոնական ներկայացուցիչին եւ նրա օգնականին էլ դրա մասին ասել, որ դա վիրավորանք էր ողջ հայ ժողովրդի նկատմամբ, այն ինչ որ նա հնչեցրեց։ Առնվազն կարելի էր, կամ նույնիսկ եթե նման բան մտածում ես, դու նման արտահայտություն անելու իրավունք չունես, այն է հրապարակավ, այն էլ կամերաների առաջ, այն էլ ասել, որ դա ազատագրական շարժում էր մեր թշնամիների համար, հասկանում եք։ Դա նո զուգահեռ նույնն անում է Հունգարիայի վարչապետը Պանգրիկը։ Միվարկյան, միվարկյան։ Ինչու այս դեպքում չկան արձագանքը։ Տեսեք, նորից պետք է ասեմ, որ իմ կարծիքով սա պայմանավորված խաղ էր, որը իրավունք տվեց եւ հնարավորություն տվեց մեր երկրում իշխանությունը բռնազավթաց խմբավորման պարագլխին բարբաջել, որ հապկում, հապկի շրջանակներում իր դաշնակցի մասին քննարկում էր ոչ դաշնակցի հետ, ընդ որում քննարկում էր ոչ դաշնակցի հետ ինչպես հաղթել դաշնակցին։ Այսինքն ինձ ամենևին էլ չի թվում, որ Լուկաշենկոն միամիտ քաղաքական գործի չէ, եւ նա շատ լավ հասկանում էր, թե ինչ արձագանք կունենա նման հայտարարությունը։ Իմ կարծիքով դա եւս պայմանավորված միգուցե հայկական կողմի հետ չէ, բայց ադրբեջանական կողմի հետ պայմանավորված մի քայլ էր, որը հնարավորություն տվեց միացյալ ուժերով, հա, ավելի մեկուսացնել մեր երկիրը, մեկուսացնել հապկից, ավելի հեռացնել Ռուսաստանի դաշնությունից, հասկանում եք, սա շատ խորամանկ սովորական ժողովրդի համար բավականին բարդ հասկանալու համար, այսինքն մարդիկ, որոնք քաղաքականության մեջ այդպես չեն խորանում եւ այլն, նրանք չեն կարող պատկերացնել, թե ինչպես այս մակարդակում հնարավոր են այսպիսի թատրոնային վայրի վերումներ, հա, բայց իմ խորին համոզմամբ այդ արտահայտությունները, որը արեց Բելոռուսի նախագահան, դրանք ինչ որ կուլիսային պայմանավորվածությունների արդյունք էին, ընդ որում դրանց մասին տեղյակ էր նաեւ հայկական կողմը այդ կուլիսային պայմանավորվածությունների, որովհետև մեր երկրում իշխանությունը բռնազավթաց խմբավորման պարագլուխը կարծես թե սպասում էր այս ամենին, պատրաստված սպասում էր, որպեսզի այս քայլերը, նաև նրա ելույթը, նաև նրա հայտարարությունը, որքան է Լուկաշենկոն նախագահ է, մենք որևից է մի պաշտոնական այդ չի լինի եւ այլն եւ այլն, այս ամենը ինձ թվում է այս նույն խաղի, պայմանավորված խաղի մաս էր, որը հնարավորություն տվեց ամենը մի երկու շաբաթ առաջ Լուկաշենկոն շնորհավորել էր Նիկոլ Փաշինյանին, հասկանում եք, ու այս ամենի համատեքստում հիմա անդրադառնամ Հունգարիայի նախագահին, նախ եւ առաջ եկեք սկսենք նրանից, որ իմ համար ծանր է խոսել այս թեմայով, որովհետեւ այն ինչ տեղի ունեցավ 2004 թվականին, այնուհետև այն ինչ տեղի ունեցավ 2013 թվականին, թե 12 կներեք, դա վկայում էր մեր պետության թուլության մասին միջազգային ասպարեզում, ինչ տեղի ունեցավ 2004-ին։ Իմ մանկության ընկեր, իմ համադասարանցի Գուրգեն Մարկարյանին ադրբեջանցի ստահակը քնած վիճակում
կացնահարեց։ Դրանից հետո ադրբեջանցի ստահակին բանտարկեցին։ Անցավ մի քանի տարի եւ հայկական կողմը անկախ այդ որևիցե մի պատճառաբանությունից հայկական կողմը որևիցե մի քայլ չձեռնարկեց այդ ստահակին պատժելու համար։ Դա հնարավոր էր, չկա որևիցե մի ուղիչ այդ պենտեցիար այսպես կոչված ձեռնարկություն որևիցե մի երկրում, որտեղ հնարավոր չլինի լուծել նման հարցեր։ Դա արդեն հատուկ ծառայությունների գործներ, ինչպես դա անել։ Որևիցե մի բան չարվեց, դրա փոխարեն գործողվեց մի փաստաբան, որը իր լավագույնը արեց, բայց որևիցե մի իրեղենք այլ, հա, այդ ուղությամբ չարվեց։ Դրա փոխարեն մեր թշնամիները, մեր հարևան չարորակ պետական նորագահացությունը ջանք ու երանդ չեր խնան, որտեղ իր համար դա սկզբունքի հարց էր։ Եվ այն, որ այդ ստահակը ողջ մնաց այդքան տարի, եւ դրանից հետո Ադրբեջանը հասավ նրան, որ քաղաքական իրավիճակից օգտվելով նա իր ծառայությունները եւ ֆինանսական օգնությունը առաջարկեց ֆինանսական ծանր կացության մեջ գտնվող Հունգարիային, դա ընդամենը քաղաքական լավ հաշվարկի արդյունք էր։ Եկեք չմոռանանք, որ Հունգարիան, ով այնտեղ ապրում է, հա, դա մադիարներն են, մադիարները դա քոչվոր թուրքական ցեղեր են, հա, թուրքալեզու ազգեր են, եւ պատահական չէ, որ Հունգարիան հանդիսանում է թուրքական պետությունների կազմակերպության անդամ։ Բայց հանուն արդարության նշեք, որ դիվանագիտական հարաբերությունները դրա պատճառով սառեցվեցին, իսկ այսօր Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնել են, երիկ չէ, մի հատ է Շուշիում գնում այդտեղ։ Կներեք, հարգելի հրանտ, ուրեմն չսառեցվեցին, սկսենք նրանից, որ մենք պարզապես դադարեցրեցինք այդ դեմարշը, հա, ցուցադրական Հունգարիայի հետ մեր դիվանագիտական հարաբերությունները։ Ես հիշում եմ ինչ-որ մի խումբ հայտնի կուսակցությունների ներկայացուցիչ երիտասարդներ գնացին, լոլիկներով խփեցին դեսպանատանը եւ այլն եւ այլն։ Երկրի ղեկավարը ցուցադրական ասեց հատուկ ծառայությունների ղեկավարին՝ դուք կմնաք, ձեր համար հատուկ հանձնարարություն կա, հա, այսինքն ասենց մի հատ կարծես թե շատ խորթավոր պատրաստում էր որևիցե մի քայլի, հա, որևիցե մի բան չեղավ։ Այդ ինչ հանձնարարություն տվին, ինչու հասավ բանը նրան, որ ի վերջո այդ ստահակը սպանելով, բացի նրանից, որ մեր ընկերն է, նա հայ սպա էր, պատվախնդիր հայ սպա, նա գնաց իր երկիր, ստացավ կոչում, նվերներ, հերոսի կոչում, բնակարան եւ այլն եւ այլն։ Այնտեղ հարցումներ էին անցկացվում եւ փողոցում ժողովուրդը ասում էր, որ այո, նա հերոս է, բոլորը պետք է նրանից օրինակ վերցնեն։ Բոլոր երեխաների անունը դրեցին Ռամիլ, այդ տարի ինչ որ տղա երեխաների ամենատարածվածը։ Այդ ամենը որևիցե մի չհուշեց մեր ղեկավարությանը, թե ինչի է պատրաստվում Ադրբեջանը։ Ու ձեր համար զարմանալի է, որ 10,000-ից ավել լավագույն հայորդու դավաճանած, դանակը մեջքից խրած ու փաստացի մարտի դաշտում միայնակ թողած իրանցից բազմաթիվ անգամ գերազանցող թշնամու ուժերի դեմ այդ խմբավորումը, դուք ինչ որ մի բան եք սպասում այդ խմբավորումից։ Իհարկե որ նրանց համար ամենակարևորը Եվրոպայի հետ լավ հարաբերությունը, ինչ ինքնասիրություն, ինչ պատվախնդրություն, ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Եթե դուք պարզապես եկեք քաղաքական մի պահ դուրս գան քաղաքական հարթակից, հա, որպես մարդ, անձնավորություն, այդ անձնավորությունների մասին հետաքրքրվեք, թե մինչև 2018 թվականը նրանք իրենցից ինչ են ներկայացրել, ինչ է եղել նրանց կենսագրությունը։ Ախր պատվախնդրություն եւ ինքնասիրություն ունենում է մարդը, այդ էակները որևիցե մի բան բացի սեփական կաշվից եւ գողոնից նրանց աչքին չի երևում։ Հա, բայց պարոն Գրիգորյան, եւ նախագահի հարաբերությունները վերականգնվեցին,
հանրությունից քանի հոգի արձագանքեց, ինչու չեղավ այդ լայն արձագանքը, նույն Գուրգեն Մարգարյանի հետ կապված, հա, ես գիտեմ, որ դուք այդ Հունգարիայի հենց այսպես ասած վերականգնվում էր հարաբերությունները, դուք շատ կոշտ ելույթ ունեցաք, բայց չտեսանք հանրային լայն զանգվածների անելիքը, ասելիքը չկար, եւ այսօր Հունգարիայի վարչապետը այո Շուշիում գնում է եւ չորքելույթներ է ունենում, ու էլի որևէ քայլ չի արվում։ Գիտեք, ես մի բան ասեմ, էլի Արգելի Հրանտ, ես կարող եմ ասածը իմ աշխատերի դուրը չգա, բայց ես սովոր եմ շիտակ խոսել, անկախ նրանից դա ում դուրը կգա կամ ում դուրը չգա, հա։ Մեր այս վերջերս մի անգամ եւս պետք է հիշեցնեմ, կարդացի մի հետաքրքիր էլի հոդված, որը 2015 թվականի հետազոտություններն են Biology Journal-ում կամ Environmental Science, ճիշտ ասած չեմ հիշում, երկու տեղն է իմ կարծիքով տպագրվել է, հայկական, իմ դուք ասեք ինչ են թեմայից հեռանում, չէ, չենք հեռանում, ես պարզապես մի քիչ հեռվից եմ գալի, հայկական գենոմի մասին էր, եւ ստուգել էին մոտ 51 կնոջ գենոմ, հայ կնոջ, անթուք մինչև 8000 տարի առաջ այս տարածաշրջանում գտնված, գենոմները ստուգել են, եւ միտոխոնդրիալ գենոմների որևիցե տարբերություն չէին գտե, դա նշանակում է, որ գենոմի մակարդակի վրա հայ կանայք, հայ ազգի կանայք կրում են այդ հայի ген ասվածը 8000 տարի բոլոր ազգերը, որում հետազոտվել էր 77 հնագույն ազգերի մոտ, միջազգային խումբ էր հետազոտողը, մենակ հայերի մոտ չի փոփոխվել 8000 տարի, 8000 տարի չի փոփոխվել, որում այդ գենոմը կրում են հայ կանայք։ Հիմա անդրադառնում եմ ձեր հարցին, դուք ասում եք ինչու չեղավ լայն արձագանք, ինչու սա չեղավ, ինչու նա չեղավ, տեսեք մեր հանրության մեջ, այո, Facebook-յան հարթակ մտնեք, հա, նամանավանդ այդ ենիչերների վայրագությունների օրերին, հա, երբ որ մարդ են ծեցում, ձերբակալում, կամ շատերը նամանավանդ իգական սեռի ներկայացիչները, հա, շատ վրդովմունք են հայտնում, ջղայնանում են, այսինքն չեք անում, պիտակավորում է, այսինքն նկարագրում են տարբեր թուրք, չգիտեմ, թուրքից վերան, բայց իրենք մոռանում են մի շատ լավ, մի շատ պարզ ճշմարտություն, հա, հայ կինը ինչպես եւ ցանկացում, հայ կինը կենտրոնական դիրք է զբաղեցնում հայկական ընտանիքում, կենտրոնական, այդ բոլոր հեքիաթները, ընտանյական բռնություն, չգիտեմ, այդ բոլորը արևմուտքից եկած են, այն դերը, որը խաղում է հայ կինը հայոց աշխարհում, հայկական ընտանիքում, դա աննախադեպ դեր է, ուրեմն չկա այդ բոլոր այդ լկտի ստերը, որոնք փորձում են հրամցնել մեր ժողովրդին, մեր հայ տղամարդիկ խորապես խորքային հարգանք ունեն կնոջ նկատմամբ, եւ հայ կինը միշտ եղել է հայկական օջախի կրակը վառ պահողը, հայկական օրորողը եւ այլն, մեծերը շատ զանազան զարմանազան խոսքեր են ասել դրա մասին, բայց հայկինը նաեւ իբրև հայ օջախի կրակը վառ պահող միշտ աշխատել է ամեն ինչը, որ օջախում ժողովրդի լեզվով ասած տեղը տեղին լինի, իսկ տղամարդը պարտավոր է ապահովել այդ տեղը տեղին, հա, այսինքն այն նույն բանը, որ սնունդը տեղը լինի, հագուստը տեղը լինի, տունը նորմալ լինի, տաք լինի, անվտանգ լինի, երեխաների մոտ ամեն ինչ լեփլեցուն լինի հայկական ադաթի համաձայն, շատ լինի, քիչ չլինի, ասեն ժողովրդական խոսքա, չէ՞, իրենց ամուսիններին սիրելի սայապետ, նայապետ, նայապետ վարկը, փողը, ուսման վճարը, կոմունալը, հանգստանալը, բա չգնանք այս տարի, բա երկու տարիա, հասկացակ, այդ ամենը անում է մեր ընդդիմադիր տրամադրված այդ նույն կանայք, որոնք ինչքան մի իրենք ասեն մենք այդպիսին չենք, ես չեմ հավատա, որովհետև բոլոր կանայք այդ նույն խնդիրները կան, հա, բայց նրանք մի բան հաշվի չեն առնում, ու չեմ խոսում զարդեղեն, շուբա, եւ դա չեմ խոսում, ես տարական բաների մասին եմ խոսում,
բայց նրանք մոռանում են, որ այդ նույն բանը անում են նաև ենիչերների կանայք, նրանց, ով այսօր սեփական ժողովրդին ջարդում, խշռում ու տարբեր վայրագություններ է անում սեփական ժողովրդի նկատմամբ։ Եվ եթե ընդդիմադիր տրամադրված հատվածը, հա, այդ բանը անում են, իրենց տղամարդիկ ոստիկան չեն, ուժային չեն, մեկը բժիշկ, դասախոս, դասատու, արեստավոր եւ այլն, եւ այլն, այսինքն անմիջական կապ չունեն իրավապահ, ուժային չեն, այսպես ասած, նրանց կանանց ամուսինները այդպես են գումար վաստակում, եւ դա չի ուզում հաշվի առնել ընդդիմադիր կողմը, որքան դուք եք ձեր ամուսիններին ասում, որ սա է պետ, նա է պետ, երեխայի վարձը, տան վերանորոգումը, չգիտեմ, հանգիստը, նույնը, եթե ոչ ավել, ուժայինների կանայք են պահանջում ուժայինների, իսկ ուժայինները գումար չեն վաստակում, չգիտեմ, նկարչությամբ, մարդ բուժելով, հա, իրավապաշտպանությամբ, հա, տարբեր բժշկագիտությամբ եւ այլն, գիտությամբ կամ նրանք այսօր այն համակարգը, որ կառուցվել է Հայաստանում, դա դահիճ համակարգ է, դահիճ, յուրայինների համար թատրոն, ոչ յուրայինների համար դահիճ համակարգ է, ինչպես փորձը ցույց տվեց, տեսեք, որքան նախկին բարձր պաշտոնյա, բոլորին արդարացրեցին, որոշներին արձակեցին, մեղավոր ճանաչեցին, բայց պատիժ չտվեցին, փաստորեն ստացվեց այս վերջի 6 տարվա մեջ միակ ամենա վտանգավոր հանցագործը չակերտավոր մեր լավ ընկեր պրոդյուսեր Արմեն Գրիգորյանն էր, ով դա տարանի դահլիճ, այո, չմահացավ, եկեք, դա մեծ հարց է, նրա մահացավ, թե սպանեցին, որովհետև անաչար հետաքննություն չի կատարվել, այդ թվում նաև չի կատարվել թունաբանական փորձաքննություն, հա, դա այլ պատմություն է, շատ կասկածելի բաներ եղան, դա այսօր չեն քննարկի, բայց ես պետք է ասեմ, որ երբ որ դուք ասում եք, ինչու չկա լայն արձագանք, իսկ ինչու չեղավ լայն արձագանք, երբ որ հանձնեցին Արցախը 2020 թվականին, հա, ինչու չեղավ լայն արձագանք ամսի 10-ին, նոյեմբերի 10-ին 2020 թվականին, ինչու չեղավ լայն արձագանք սեպտեմբերի 19-ին 2023 թվականի, դրա ժամանակահատվածում ընկած, ինչու չեղավ լայն արձագանք։ Բայց համաձայնեք, որ եղավ, մարդիկ դուրս եկան, հետո ցրեցին տներով, պարոն Գրիգորյան։ Գիտեք, ես ձեր հետ համաձայն չեմ, ինչու։ Իրենց ընդդիմություն կոչողները այսօր, իրանք շատ լավ հասկանում են նրանք ինչ են անում, եւ լայն արձագանքը, գիտեք, երբ որ մարդ ցավում է իր երկրի համար, իրեն պարտադիր չէ, եթե նա տեսնում է, որ նրան խափում են, իրեն որևիցե մի բան չի ստիպում, նա կրկին գնա եւ կրկին խափնվի, ինչպես դա արվում է առ այսօր, հա, այսպես կոչված սրբազան շարժման շրջանակներում։ Հիշում եք, եղավ դիմադրության շարժում, լաոները, լուս այդ ֆանարիկներով, բավականին շատ ժողովուրդ դուրս եկավ փողոց, բայց ասեմ ձեզ, որ ոչ այդ բոլոր դուրս եկածներն են պատրաստ կռվել, ոչ բոլորը, նրանք դուրս են գալի, մի մասը գալիս է պայքարելու, ну ես չեմ ուզում կասկածեմ, որ ճնշող մեծամասնությունը հայրենասիրական զգացմունքներից է դուրս եկի, անանում նա հայրենասիրական մղումներով, բայց հայրենասիրական մղումները դեռ պատրաստակամություն չէ կրել զրկանքներ հանուն հայրենիքի, հա, որովհետև քայլելը մի բան է, կռվելը այլ բան, այդ ֆանարիկներով քայլելը շատ հաճելի զբաղմունք էր նամանավանդ, երբ որ քաղաքի կենտրոնում, ես կռահում եմ նաև շատ մարդիկ միմյանց հետ ծանոթացան, նոր շրջապատներ ստեղծեցին, ընկերություն, ինչու ոչ, նաև ընտանիքներ կազմեցին այդ ընթացքում, ծանոթացան միմյանց, սիրահարվեցին ընտանիքներ, այսինքն դա ավելի շատ նման էր ժամանցի, ոչ թե պայքարի։ Դրանից հետո ինչը, դա ես խոսում եմ 2022 թվական, հələ 2021-ի թատրոնը դնում եմ մի կողմ, այդ 17-ի թատրոնը, հա, 2022-ին, հա, ոնց էր կոչվում, հայակվե կոչվածը, հա, կրկին ժողովրդի
արդարացից հասումը մսխելու մի, մենք դրա մասին խոսել ենք ձեր եթերում, մի խայտառակություն, ուր են հիմա այդ սերտիֆիկատները, ուր են և ինչ են ասում Հայաքվեի կազմակերպիչները։ Այդ մարդիկ հիմա Բագրատ Սրբազանի հետ են։ Դե, որովհետև նրանց որևիցե մեկը պատասխանատվության չկանչեց, որևիցե մեկը այդ սերտիֆիկատը այսպես չհավաքեց ու մի հատ շրընթալից ապտակ չտվեց այդ կազմակերպիչին, ասի այս ինչա, դու մեզ ինչ էիր ասում, ինչ տեղի ունեցավ։ Հասկանում եք, շատ մարդիկ քարոզում էին, շատ ագրեսիվ էին տրամադրված բոլորի հանդեպ, ով դեմ է խոսում, այդ թվում նաև իմ։ Փորձում էին ասել, դուք խանգարում եք, դուք չեք սիրում երկիրը, դուք եւ այլն, իրանք սիրող էին դառել։ Հասկանում եք, ու դա էլ անցավ գնաց, սսկվեցին, պատասխանատվություն չկա, ամենաթողությունը։ Որևէ կերպ Արցախը չփրկեցին այդ սերտիֆիկատներով, բայց նաև իրենք հանձնողն ու մեղավորը չէին։ Նրանք հանձնող մեղավորը չէին, նրանց համար պարզապես ֆրոնտ էր պետք, ինչ որ մի վերնագրի տակ մտնել քաղաքական դաշտ, և նրանք անամոթաբար պարզապես օգտագործեցին պաշարված Արցախի անունը, մեր հայրենիքը, մեր հայրենիքի անունը օգտագործեցին, սարքեցին այդ շոուն։ Հիմա ես չգիտեմ այդ սերտիֆիկատների ճակատագիրը, միգուցե ինչ-որ մեկը որպես սուվենիր կախել է պատին, մյուսը որպես, կներեք, զուգարանաթուղթ է օգտագործել, երրորդը կարող է որպես խաչբար լուծելու կամ խաղաքարտերով խաղալու թուղթ է օգտագործել, ես չգիտեմ։ Խնդիրը նրանում է, որ քաղաքական պատասխանատվության ենթարկել չեղավ, այսինքն մարդիկ արեցին ինչ-որ մի բան, խոսք տվեցին ամեն ինչ, Արցախը օկուպացիայի ենթարկվավ, ցեղասպանություն, էթնիկ զտում, որևիցե մի պատասխանատվություն, որ լսեք, դուք ինչ էիք մեզ ասում։ Ընդ որում մենք դրա մասին կրկին խոսել ենք, կրկին քողարկված արևմտյան պլաներ կատարվում, որ չպետք է լինի երկրորդ երկրի կազմում, չէր նշում կոնկրետ Թուրքիայի, Ադրբեջանի, Պարսկաստանի, հա, երկրորդ երկրի, մենք էլ ենք երկրորդ երկիր, եթե այդպես է։ Այսինքն, կրկին արևմտյան չափերով գծված պրոյեկտ էր, որը կոչված էր ստեղծել մի իրավիճակ, որում կարծես թե պայքար է ընթանում, իսկ իրականում որևիցե մի պայքար չէր ընթանում, պարզապես ժամանակ էին շահում և ժամանակ էին տալի թշնամուն նրա համար, որ Արցախի հարցը վերջնականապես փակեն։ Ես դրա մասին զգուշացնում եմ ամբողջ 2023 տարի, որ Գորդիան հանգույցի սկզբունքով են փորձել ու լուծել Արցախի հարցը, և որևիցե մի քաղաքական ուժ աչալուր չեղավ, ավելին ասեմ, նրանց տարբեր դրամաչափի խամաճիկները փորձում էին վայրահաչել, երբ որ ես զգուշացնում էի, որ Հայաքվե կոչվածը դա ընդհանրապես արևմտյան մի նախագիծ է։ Հիմա նույնը ես կարող եմ ձեզ ասել այսպես կոչված սրբազան պայքար նախագծի մասին։ Դրան էի ուզում անդրադառնալ, պարոն Գրիգորյան, նույնքան փշոտ ընդունվեց այն, որ հենց առաջին իսկ օրից դուք զգուշացնում եք, որ այս շարժումը ևս արևմտյան սցենարով է։ Այո, ցավոք։ Արդյունքը ըստ էության եղավ այն, որ շարժումը իր պիկի ժամանակ կամաց-կամաց մարման գնաց։ Ինչու՞։ Գիտեք, նորից եմ կրկնում, օկուպացված է ոչ միայն իշխանական դաշտը արևմուտքի դրածոներով, արևմուտքի դրածոներով օկուպացված է նաև ընդդիմադիր դաշտը, որոնք բարիս բուն իմաստով պարկել են ընդդիմադիր դաշտի վրա, օկուպացրել են բոլոր ընդդիմադիր դաշտը, բոլոր այսպես կոչված ընդդիմադիր ԶԼՄ-ները ծառայում են իրենց, ու դա իմ համար շատ ցավալի է, բայց ես պետք է ասեմ, որ այս իրավիճակում հավասարապես պատասխանատվությունը ինչպես ընդդիմադիր կոչվածներն են, հա, պարլամենտական և իրենց կից տարբեր արբանյակ մարդ կուսակցություն, հա, սենց խամաճիկները շատ են, ինչպես իրենք են կիսում այս հայրենադավերի հետ, կիսելու են պատասխանատվությունը կատարվածի համար, այնպես է այն բոլոր ԶԼՄ-ները, լրագրողները և այն խմբագիրները, որոնք այսօր շատ վարժ կերպով փորձում են քնեցնել իրական իրավիճակի, մեր այս ողբերգական իրավիճակի ախտորոշման պատճառները,
այ բոլոր նրանք ով փորձում է շեղել, փորձում է ասել, դե դա հիմա կարևոր չէ, իսկ բարի բունի մասով նրանք սպասարկում են իրենց տերերի, ինչի համար նրանք գումար աշխատավարձ են ստանում իհարկե, առանց հաշվի առնելով, որ նրանք ջուր են լցնում հայրենիքի կորստի ջրաղացին, նրանք բոլորը կիսելու են այդ պատասխանատվությունը, որովհետև տեսեք, ինչ է տեղի ունենում, ինչու առ այսօր, ես ասում եմ, մի շարք հարցեր կան, ես նույնիսկ իմ մոտ դուրս եմ գրել, որևից է մի արձագանք այդ հարցերի վերա, այդ հարցերի, թե ինչպես է, հա, ինչ է տեղի ունենալու այդ Վազգեն Գալստանյանը, որը առաջնորդում է այդ շարժումը, ինչ ուժ ունի, խուսափում է այն հարցերից, որոնք վերաբերվում են Ռուսաստանի հետ հարաբերություններին, ՀԱՊԿ-ում մեր երկրի հետագա ճակատագրի մասին, հա, 102-րդ բազայի ճակատագրի մասին, այսպես կոչված այդ այլասերվացների համայնքի հետ կապված, հա, բոլոր քրիստոնեական, բոլոր այն, նրանք հրճակում է, հա, այսպես կոչված, քաղաքական չէ շարժումը, շարժումը հոգևոր է, լուրջ է ասում, ձևակերպեց լուրջ է ասում, իր բովանդակության ոչ ինչն է հոգևոր, բացի իր հագուստից, մի հատ ինձ կարող եք թվել, խնդրում եմ, այնա թուղթը եւ գրիչը ձեր ձեռքում է, խնդրում եմ, դուք ասեք, ես գրեմ հիմա հերթով հոգևոր բաղադրիչները ասեք շարժման, բացի Վազգեն Գալստանյանի հագուստից, աքսեսուարներից եւ շարֆից, խնդրեմ ասեք շարժման անունից սկսենք, սրբազան պայքար, անունը հոգևոր է, սրբազան խոսքը ինչ է նշանակում հայի համար, դուք հասկանում եք, եթե դուք ձեր անունը հիմա դնեք հրեշտակ, դուք դրանից հրեշտակ չեք դառնալու, եթե դուք ձեր անունը դնեք Մարգարե, դուք դրանից Մարգարե չեք դառնալու, խնդրում եմ ասեք, որ բաղադրիչներն են շարժման հոգևոր, պարոն Գրիգորյան, բայց համաձայնեք, որ աննախադեպ է, երբ արքիեպիսկոպոսը մտնում է քաղաքական դաշտ և փորձում է, այսպես ասած, կարգավորել այս դաշտը, հարգելի հրանտ, մեր երկրում այդ աննախադեպ խոսքը շատ է սիրում այս իշխանությունը բռնազավթած խմբավորման պարագլուխը, հա, մեր մոտ շատ աննախադեպ բաներ են եղել, աննախադեպ էր հոկտեմբերի 27-ի 1999 թվականի ողբերգությունը, աննախադեպ էր, երբ որ մարդիկ, ահաբեկիչներ իսկ իրականում այս նույն ռեժիմի հետ փոխկապակցված ինչ-որ էակներ մտան, գնդակահարեցին մեր կառավարությունը ազգային ժողովում, մեծ հարցը, թե ինչպես դա ստացվեց, դա չէր կարող պետական մակարդակով կազմակերպված չլներ նման ողբերգությունը, որովհետև բավականին լուրջ զենք ու զինամթերք անց է կացվել ազգային ժողովի տարածք, որովից է մեկը չի ուզում հիշել, թե ով էր այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայության պետը, ինչ պատասխանատվության նա ենթարկվեց եւ այլն, դա ձեզ մեկ աննախադեպ, ուզում եք, ես կարող եմ այս աննախադեպները թվեմ, իսկ ինչ վերաբերում է Վազգեն Գալստանյանի աննախադեպ չակերտավոր աննախադեպությանը, դա աննախադեպություն չէ, պարզապես հայտնի կուսակցության ակտիվը, անդիմադիր դաշտը բռնազավթած կոլաբորացիոնիստները, որոնք հանդիսանում են կոլեկտիվ արևմուտքի խամաճիկներ, այսօր արդեն դա ակնհայտ է, նրանք պարզապես դրա մասին խոսում էին բավականին վաղ շրջանում դեռ պատերազմի ավարտից հետո, հա, որովհետև մեր ժողովուրդը տեսնելով ամայությունը եւ անբարոյականությունը անդիմադիր դաշտի, կոչ էր անում, որպեսզի եկեղեցին իր հոտը տիրություն անի, կոպիտ ասած, եւ ինչ արեց արևմուտքը, նա տվեց այն, ինչ որ ժողովուրդը ուզում է, այն, ինչ որ նրանք ցանկանում են, ուզում եք հոգևորական, խնդրեմ, մեր գրպանում կա հոգևորական, ուզում եք հոգևորական, վերցրեք հոգևորական, բայց առնվազն շարժման կներեք, այստեղ եկեղեցին մի քանի անգամ բարձրացնեց, որ այս շարժման հետ մենք կապ չունենք, իհարկե, մեկ ամիս, նորից եմ կրկնում, մեկ ամիս բոլոր հաստիքային, այս ընդդիմության հաստիքային
Ու տարբեր, ես չգիտեմ, վճարովի, անվճար, բայց այն որ հաստիկային էին, դա միանշանակ է։ Telegram-յան ալիքներով լկտի սուտ էր տարածվում, որ այս շարժումը առաջնորդում է հայսուր պարակելական եկեղեցին։ Անձամբ կաթողիկոսն է օր հնել ձեռքը դրել է Վազգեն Գազը։ Նույնիսկ նման բաներ էին տարածվում։ Բլոգերների, հայտնի բլոգերների միջոցով, հայտնի լրագրողների միջոցով, որոշները նրանցից փորձում էին հեգնել, նույն բլոգերները եւ այլն եւ այլն հեգնել, երբ որ ասում էինք, սենս չի, նենց է, հերիք է, բավարար է, խափեք։ Հիմա հասկվել են, ուրեն։ Հիմա հասկվել են, երբ որ ես ասում էի, որ նա իմ համար սրբազան չէ։ Եկեղեցուն, հայ սուրբ առաքելական եկեղեցում դավաճանողը երբեք ժողովրդի լեզվով ասած, դա չի մարսի։ Վազգեն Գալստանյանի եկեղեցում, հայ սուրբ առաքելական եկեղեցու համակարգում ճակատագիրը, դա գիտի միայն հայ սուրբ առաքելական եկեղեցին, բայց ես եղել եմ եւ մնում եմ այն կարծիքի, որ սա հերթական պրոյեկտներ, ընդ որում ամենաանաստված, ամենապիղծ, ամենանենք պրոյեկտը, որովհետև նա ուղված էր պարակտել հայ սուրբ առաքելական եկեղեցու սպասավորների միասնությունը, այն կուր միասնությունը, որը կա։ Պարոն Գրիգորյան, դա միակն էր հայ սուրբ առաքելական եկեղեցին, միակ այն կորն է, որը այսօր միավորում է հայերին։ Մենք պետություն չենք ունեցել, եկեղեցին հովիպես իր երեխաներին հավաքել է իր շուրջը, հայկականությունն է պահել, կրթություն է տվել, լույս է տվել։ Ինչ արեցին հայրենադավերը, առաջինը հարցակվեցին, երբ որ տեսան, ընդ որում նույնն է տեղի ունենում, թշնամին տեսավ, որ նա չի կարող մեզ հաղթի դրսից, հա, հարցակվելով, նա դա արեց ներսից, այս հայրենադավերի միջոցով։ Նույնը կատարվում է այսօր հայ սուրբ առաքելական եկեղեցում, որ մարդկանց փորձում են նույն սպասավորներին դեպի քաշել, դեպի այս կողմ, եւ սրա մեկ նպատակը, ասել եմ եւ էլի կրկնում եմ, Եվրոպայի 100-ամյա բաղձանքն է, այն է հայ սուրբ առաքելական եկեղեցին դարձնել կաթողիկ եկեղեցու մի մասնիկ։ Դա շատ ժամանակ, շատ վաղուցվանից այդպես է եղել, շանտաժով, վախացնելով, օգտվելով մեր դժվարություններից, թշնամիների հարցակումներից, հա, երբ որ մեր եկեղեցու վեհապարները օգնություն են խնդրել Վատիկանից, միշտ նախապայման է եղել է ընդունեք կաթողիկություն։ Ընդունեք կաթողիկություն, սկսում ենք դրանից, այ երբ որ կընդունեք, այդ ժամանակ կխոսենք։ Կարծում եք այս շարժումը իր առաքելությունը կատարեց եւ վերջացավ, թե դեռ ինչ որ անելիք ունի։ Գիտեք, այսպես կոչված շարժումը, ես ձեզ ասեմ, թե մի քանի առաքելություն ունի։ Առաջինը, պարակտում մցնել հայ սուրբ առաքելական եկեղեցու սպասավորների շրջանում, դա կատարեց, որովհետեւ այսօր արդեն մեր երկրում իշխանությունը բռնազավթած այս հայրենադավների խմբավորման առանձնյակներ տարբեր, արդեն ասում են, որ վարքաբեկվեց, եկեղել իրենց թուլ են տալի դա ասել, հա, որովհետև ասեցին եկեղեցին է առաջնորդում, հետո եկեղեցին հայտարարեց, որ նրանք կապ չունեն շարժման հետ, այդ ամբողջը պետք է տեղի չունենար, նման բան պետք է տեղի չունենար, Վազգեն Գալստանյանը նման բան պետք է թույլ չտար, նույնիսկ ինքը լինելով եկեղեցու վաղեմի սպասավորներից, նման բան պետք է իրեն թույլ չտար անել։ Ինչևից է այդ պարակտումը մտած է։ Երկրորդը, թույլ չտալ, որպեսզի ժողովրդի արդարացից ասումը դուրս գա վերահսկողությունից, դեռ կարելի է պլյուս մինուս դնել, դեռ իրենց հաջողվում է, այսինքն տանել իրենց հետևից ժողովրդին, իսկ այն մյուս հատվածը, որը արդեն հիասթափվել է, պարզապես անել այնպես, որ այդ հատվածը չցանկանա պայքարել։ Դիսոնանսը այն է, որ հասկանում եք, որ նույնիսկ ինչպես է մի ամիս շարունակ ժողովրդին ասվում էր, որ սա հայ սուրբ առաքելական եկեղեցին է առաջնորդում, ու հանկարծակի պարզվում է,
որ այսօր պարակելական եկեղեցին չէ։ Հանկարծակի պարզվում է, որ Վազգեն Գալստանյանին շրջապատում են, ասենք կարկառում, արդեն ակնհայտ է, թե ով է իրականում այս շարժման առաջնորդը, դա Հոյիդա։ Այդ ամբողջը երևում է արդեն, հասկանում եք։ Դա ամբողջը երևում է, որ սա հոգևորի հետ որևիցե կապ չունի, սա աշխարհիկ, ընդ որում աշխարհիկ ամենանենք, ամենապիղծ մոտեցումն է, որովհետև աշխարհիկները, ընդ որում կուսակցությունները իրենց կեղտոտ թաթերով թե դեմի, թե հետևի մտան սրբ մեր հայերի ցանկացած հայի համար սուրբ սրբերի սրբոցը մտան։ Անգլիկոյան դիսոնանսը հետ փորձեցին օգտագործել հայ սուրբ առաքելական եկեղեցին սեփական նենք ու պիղծ խաղերի համար, որպեսզի կրկին Հայաստանը տանեն ինչպես 100 տարի առաջ արեցին եւ բերեցին ողբերգության։ Կրկին մեր երկիրը փոքր հայքը, մի սրտի չափ մնացած հայքը, որ տանեն դեպի արևմուտք։ Թե ինչ կլինի դրանից հետո նրանց չի հետաքրքրում, նրանք կստանան իրենց բրդուճը եւ կփորձեն վայելել իրենց ամպետ կյանքը, բայց թե ինչ կկրի այս ժողովուրդը, ինչերի միջով կանցի, նրանց դա չի հետաքրքրում։ Բայց հարց են տալու ձեզ, ինչպես է ստացվում, որ մեկ ԿՊՆ է այսքան կոշտ գնահատականներ հնչեցնում շարժման հասցեին եւ մյուս կողմում դուք այս դիսոնանսը ինչպես հասկանա։ Այսինքն, գիտեք, այդ բանաձևը, որը դնում են ու որը եկել է, ձեզ ասեմ, դրա հեղինակը ամենևին է ԿՊՆ, չէ, դա ՀՀԿ-ն է, ԿՊ-ին աճեցրած, բերած, սնաց, պաշտպանած եւ իշխանության բերած ուժը, ով մեր հետ չի, ուրեմն նրանց հետ է, ոչ։ Այն որ ԿՊՆ-ն դա հայրենադավ խմբավորում է, ես դա չի քննարկվում։ Այն որ նրանք մեր պատմության մեջ աննախադեպ դեր են խաղացել, նման դեր մեկը խաղացել են 110 տարի առաջ դաշնակները մեր պետության մեջ, այսինքն ԿՊՆ աննախադեպ չէ, ԿՊՆ շարունակում է այն ծրագիրը, որը 100 տարի առաջ սկսել էր դաշնակցությունը, նրանք աննախադեպ չեն, եղել է նախադեպ։ Ինչ վերաբերում է իմ կոշտ դիրքորոշման այսպես կոչված ընդդիմությանը, գիտեք ինչ է այդպես կոշտ, որովհետև այն որ ԿՊՆ եւ իշխանությունը այդ բռնազավթած այդ հայրենադավերը սրիկա են, սրբապիղծ են, նենգ են, անաստված են, դա իմ համար պարզ էր։ Բայց որ այս մեր ժողովրդի, մեր երկրի այս ծանրագույն հատվածում իրենց ընդդիմադիր կոչողները կարող են գնալ կոլաբորացիոնիզմի եւ խափել սեփական ժողովրդի, նույնիսկ այս վիճակում դա նշանակում է նրանք այս հայրենադավերից գոնե մի աստիճան ավել են իրենց նենգությամբ այև անաստվածությամբ, որովհետև նրանք տեսնում են ինչ է կատարվում, նրանք առայսօր լկտիաբար ստում են եւ ասում են, եթե մենք դնենք մանդատները, դա ոչինչ չի փոխի։ Դուք հասկանում եք այդ աստիճանի ցինիկություն, երբ որ նրանք շատ լավ գիտեն, որ ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մանդատները վայր դնելը կնշանակի պարալիզացնել ազգային ժողով կոչվող այդ ինստիտուտի աշխատանքը, որը թույլ չի տա ընդունել հակահայկական, հակապետական որոշումներ, նրանք դա էլ չեն անում, ամեն տեսակի կարծես օծը թավայի վրա փորձում են էլ այսպիսի հիմնավորում գտնել, էլ այնպիսի, իսկ գիտեք դա ինչի՞ց է, որովհետև նրանք գիտեն, որ նրանք էլ երբեք ազգային ժողովում չեն դինելու, եւ նրանք փորձում են մաքսիմալ, ну ես չեմ խոսում օդիոս դեմքերի մասին այնտեղ, որոնք արդեն տասնամյակներով ժառանգաբար իշխանության են, ես խոսում եմ նրանց մասին, ով նույնիսկ մի 10 տարի առաջ նրա մտքով չէր ասնի, որ նա կարող է ազգային ժողովի падգամավոր լինել, եւ հանկարծակի նրանք դարձել են ազգային ժողովի падգամավոր, եւ բնական է, որ այդքան օրհասական չէ, պարոն Գրիգորյան, երբ որ հնարավոր է ժամանակ ձգել, օրինակ ինչ որ քաղաքական գործընթացներ տեղափոխել այլևս աշխում։ Քաղաքական գործընթաց։ Դուք մի հատ քաղաքական գործընթաց ինձ այստեղ ցույց տվեք։ Որն է քաղաքական գործընթացը։ Հավաքվել եւ քննարկել եկեղեցու հայաթում, հա, ասել այն, ինչը բոլորս տեսնում ենք եւ 100 անգամ լսել ենք, 300 անգամ վերահաստատել ենք, 400 անգամ արձանագրել ենք, 500 անգամ
դրա մասին հրապարակավ խոսել ենք։ Ամփոփելով մեր զրույցը, բա ինչ անել, եթե այսպես ասած ոչ հոգևորով է ստացվում, ոչ քաղաքական գործիչներով է ստացվում։ Հոգևորը խնդրում եմ մի ասեք, որովհետև հոգևոր չի եղել։ Այն ինչը նրանք կոչում են հոգևոր, դա աշխարհիկ է, դա հոգևորի հետ որևիցե մի կապ չունի։ Ինչ անել, նորից պետք է կրկնեմ։ Առաջին հերթին ես ընդ որում կուզենայի անդրադառնալ մի շատ կարևոր հարցի, հա։ Որևիցե մի անդիմադիր այսօր հետամուտ չի լինում։ Տեսեք ինչքան օդիոս դեմքերի ազատեցին, հա, այսպես կոչված նախկին պաշտոնյաների։ Մեր շատ լավ բարեկամ, հերոս, գեներալ Հայաստանի նորագույն պատմության մեջ երևի անկրկնելի գեներալ, որ այսօր անազատության մեջ է, թերևս ինքը միակ, Միքայել Արզումանյան, հիշեք այդ անունը, Միքայել Արզումանյանը, որի շնորհիվ նույնիսկ պաշարված Շուշին չունեցավ այն կորուստները մարդկային, հա, որը կարող էին լինեին, եթե նրա տեղը լներ մեկ ուրիշը, այսօր նրա մասին մոռացել են։ Մեկ անդիմադիր ժամանակ առ ժամանակ ինչ-որ թերթեր, ինչ-որ մի թեթև անդրադառնում են, գրում են, որևիցե Միքայել արվել է գեներալին ազատելու համար, հարգված գեներալին, որին սիրում եւ հարգում են հայկական բանակում։ Նույնը կատարվեց Արմեն Գրիգորյանի հետ, որին ընդդիմությունը փաստացի լքեց, իսկ չեմ ուզում անուն տամ ով, երբ որ ես ասեցի ինչու այդպես մարդուն թողեցիք անպաշտպան, ասեց քաղաքապես նպատակահարմար չէր։ Դա իմ համար արդեն ամեն ինչ պարզ էր, ինչ է իրենից ներկայացնում ընդդիմությունը, եւ արժե արդյոք գնալ նման ընդդիմության հետևից։ Դուք հասկանում եք, այսօր մեր ժողովուրդը գտնվում է ծայրագույն ծանր վիճակում։ Դուք ասում եք, միգուցե պահը չի, իսկ երբ է պահը, երբ որ թշնամին արդեն մտնի Երևան եւ ցանկանա իր դրոշը տեղադրել Երևանի կենտրոնում, իրենց ապագա սերունդների դասագրքերում, որ մենք մտանք Երևան, որ մեր դրոշը տեղադրենք, այդ ժամանակ այս սա էլ կուլ կտան։ Հասկանում եք, որովհետեւ նորից եմ կրկնում, երբ որ կանայք ասում են, բա վարձը, բա վարկը, բա երեխու հագուստը, բա մեր հանգստանալը, բա իմ մուշտակը, բա իմ ոսկեղենը, բա նոր շորիկ չառնեմ հարսանիքի ենք, բա նոր կոշի, այդ ամբողջը, երբ որ դառնում է անդիմադիր հատվածը, կարելի է, բայց մի մոռացեք, որ դառնում է նաև ուժայինների կանայք, եւ մի զարմացեք, որ նրանք մեղավորը կարմիր բերետավորների կանայք են ստացել։ Ես խոսում եմ հայ ընտանիքի մասին։ Մենք ինքներս պետք է մեր մոտեցումը փոխենք։ Իսկ նորից եմ ասում, հայ կինը զբաղեցնում է հայկական ընտանիքում կենտրոնական դերը, կենտրոնական։ Երբ որ հայ կինը ասի, չեմ ուզում, մենակ թե ազատեք սրանցից, չեմ ցանկանում, երեխաներիս ապագան սրանք կործանում են, խորտակում են, պետքի վարկ, պետքի մուշտակ, պետքի գնացեք դուրս, մաքրեք երկիրը, դա մեկ։ Դա երկրորդը, այսօր այդ մենք գտնվում ենք կատաստրոֆիկ վիճակում, մարդիկ կարծես թե բան չի եղել, ամբողջ քաղաքը, այսպես կոչված ժողովրդի լեզվով ասած, քյաբաբ խորոված ռեժիմով է ապրում, ֆուտբոլի առաջնությանն են հետևում, մի հրճվանք, որ Վրաստանի հավաքականը հաղթել է, կարծես այդ նույն Վրաստանը չէր պատերազմի օրերին փակել մեր ճանապարհը, որ մեզ օգնություն գա, մոռացել են։ Տրենդով է ապրում այս հասարակությունը, տրենդով, այսօր սա է տրենդ, սա ենք անում, վաղը նա է, նա ենք անում, սա ենք քննարկում, վաղը կմոռանանք, հասկանում եք, զինվորներ են 18 օրվա մեջ 3 զոհ, ճիշտ է, մեր երեխան չի, դե հա, տխուր է, վատ է, բայց գնանք իրիկ ունա, մի հատ գարեջուր խմենք, ֆուտբոլ նայենք, հասկանում եք, մենք պետք է հասկանանք, որ եթե մենք չփոխվենք, մեր մոտեցումը չփոխ, այդ երեխան վաղը կարող է մերը լինել, հերթը մեր երեխայինն է, մինչև ուժայինները, ուժայինների մասին չեմ խոսում, զինվորականները ոտի չկանգնեն, ասել եմ ու էլի կրկնում եմ, արդեն 4 տարի է կրկնում եմ, եթե մեր երկրում տեղի ունեցավ անցնցում իշխանափոխություն, դա կնշանակի, որ կոլաբորացիոնիստ ընդդիմությունը եւ հայրենադավ իշխանավորները եկել են համաձայնության եւ իշխանությունը մեր երկրում 18 թվականից արդեն ճամբրուկ դարել, բայց
ճամպրուկայի դրամաբանությունը շարունակվում է։ Մեզ այսօր ամեն ինչ անում են ցանկացած փորձության ենթարկում են մեկ նպատակով, նրա համար, որպեսզի Ռուսաստանի Դաշնությանը դուրս մղեն այս ռեգիոնից, այս տարածաշրջանից։ Հանուն դրա, թե այս իշխանավորների, թե ընդդիմության տերերը, որովհետև նրանց տերը միակն է, միակ տեր ունեն, նրանք և կհանձնեն, և կտան, կարևոր չէ, ինչպես ասում էին 100 տարի առաջ դաշնակները, թող ունենանք փոքր երկիր, բայց անկախ լինենք, իսկ անկախությունը նշանակում է անկախ Ռուսաստանի Դաշնությունից միայն, այն որ կլինենք արևմուտքի ճորտը, դա նորմալ է, դա անկախություն է։ Տեսեք ինչպես է վարվում արևմուտքը հարևան Վրաստանի հետ, որոնք ընդամենը մեկ օրենք են ընդունել, հասկանում եք, դա է իրենց չակերթավոր ժողովրդավարությունը և անկախությունը։ Հիմա այս նույն բանը անում են ընդդիմությունը, այսպես կոչված, և իշխանավորները ձեռք-ձեռքի տված, ընդ որում այդ կոչվում է իգրա վ չիտիրի ռուկի, նրանք իրենց մասով են անում, ընդդիմության ֆունկցիան մտնում է նրա մեջ, որ ժողովրդին հանգարց չթողնեք, ընդդիմադիրները վերահսկողությունից դուրս գան, հանգարց ինչ-որ կտրուկ շարժումներ չանեն, հանգարց չխափանվի ամեն ինչ։ Նույն ձև ինչպես, երբ որ տապալեցին մեր երկրի սահմանադրությունը և Բրիտանիայի հպատակին բերին նախագահ, նրա ֆունկցիան ընդհանրապես նրա մեջ էր, որ թույլ չտա խփեն գազատարին, նավթատարին և այլն։ Հիմա այդ նույն թույլ չտալու ֆունկցիան փաստացի կատարում է այսպես կոչված ընդդիմությունը, պահել մարմանդ կրակի վրա, խոսք տալ, այս սեպտեմբերին կլնի թեժաշուն, կրակոտ գարուն, կրքոտ ամառ, չգիտեմ այսենց բաներով, ժողովրդին պահել վերահսկողության տակ, այդ ժամանակ, երբ որ մեր թշնամիները իրենց քայլերը շատ լավ պլանավորված անում են, և նրանք այսօր ամեն ինչ ձեռք-ձեռքի տված միացյալ ուժերով անում են նրա համար, որպեսզի թույլ տան, որպեսզի մեր հարևան պետական չարորակ նորագույնացությունը, բացի այսպես կոչված միջինային այդ միջանցքը, հա, որ իրանք կոչում են Զանգեզուրի միջանցք, այ ամեն ինչ տանում է դեպի դրան, այդ զորավարժությունները եւ այլն, եւ այս հանգիստ, թե սա կտեսնեք, անդիմությունը կգնա արձակուրդ, որովհետև արդեն ամառվա, ինչպես այս վերջի 3 տարիներին արը, սեպտեմբերին կլնի կրքոտ թեժ աշուն, որը կրկին, ու մեր մոտ ինչ տեսել եք, հա, վերջի 4 տարվա ընթացքում յուրաքանչյուր սեպտեմբեր մենք մի բան կորցնում ենք, ըստ ամենայնի այս սեպտեմբերին այդ միջանցքի հերթն է։ Դրա համար ես որևիցե մի լավատեսությամբ լսված չեմ, ես իրատես եմ, և ես կրկին գտնում եմ, որ մեր ժողովուրդը պետք է շրջվի առաստված, պետք է վերանայի իր քաղկենի մեծամասնության, իհարկե ոչ բոլորի, քաղկենի արծաթապաշտ, որտեղ հաց ընտեղ կաց, ինձ ինչ, քյարս որն է, պայքար-պայքար մինչև քյար, այդ մոտեցումները, ժողովրդի լեզվով եմ ասում, կներեք, որ ձեր եթերում սա օգտագործում եմ, բայց պարզապես Facebook-յան հարթակում շատ եմ հանդիպում նման բաների, մինչև նա չվերանայի, նա պետք է դա վերանայի, որպեսզի հասկանա, որ այդ վայը, որը ծեծեց արցախցիների դուռը, որը արցախցիները չկարողացան դեմն առնել այդ նույնի, հա, դրանք եթե լինեին 20 տարի, 30 տարի առաջվա արցախցիները, նրանց հնարավոր չէր լինի ստիպել, որպեսզի նրանք ընտրեն Արայիկ Հարությունյանի նման մեկին, արցախցիները դասեր չքաղեցին, նրանք կորցրեցին իրենց և մեր հայրենիքը, մեր հայրենիքի մի մասը մենք կորցրեցինք։ Այսօր ոչ մեկ չի խոսում դրա մասին, այսօր արդեն բոլորը խոսում են արցախցիների վերադարձի մասին, ինչը չլինող բան է, եթե Արցախը մնա օկուպացված, Արցախը մեր հայրենիքի մասն է, և դա պետք է սերթեն, ճակատներին գրեն, եթե պետք է, թե այսօրվա չակերթավոր ընդդիմադիրները, որոնք նույն օրակարգն են սպասարկում, հա, անվտանգ գնան ապրեն Ադրբեջանի կազմում, ում եք ինչու եք ձեզ խողովակի տեղ դնում, ժողովրդին է ավանակի տեղ, իրանք ինչի չգիտեն, որ նման բան հնարավոր չէ, Արցախը հայկական հող է, դա պետք է մեկընդ միշտ մենք արձանագրենք, Արցախի լուծում խաղաղ ճանապարհով չկա, դա էլ պետք է մենք մեկընդ միշտ արձանագրենք,
մեր հարևան չորակ պետական նորագույնացությունը դա ապացուցեց 30 տարի մտավոր այդ ես դա կոչում եմ մտավոր ձեռնաշարժություն այդ բանակցությունները գորձյան հանգույցի նման կտրեց դա մենք պետք է սերթենք որ Արցախի լուծում չի լինելու խաղաղ ճանապարհով դա լինելու է միայն ռազմական ճանապարհով եւ մենք դրան պետք է պատրաստվենք եւ մենք պետք է առաջին հերթին հարգելի հրանտ նրա համար որ մենք դրա ուժը ունենանք մենք պետք է շրջվենք առաստված մենք պետք է դադարեցնենք վստահել եւ քայլ քրմերին եւ քայլել քրմերի հետեւից տարբեր նախագծերի հետեւից մենք պետք է մտածենք մենք պետք է սեփական բանականությունը եւ ուղեղը աշխատեցնենք այլ ոչ թե սեփական պատմությունը սովորենք Facebook-յան ստատուսներով հավատանք դաշնակցական հեքիաթներին 100 տարի որ պատմում են, հա, որ Ռուսաստանն է արևմտյան Հայաստանը նվիրել Թուրքիային, հա, եւ նման բաներով ամեն ինչ մեր ձեռքում է, Աստված մեզ այդ հնարավորությունը տվել է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։